Հարցը չունի միանշանակ պատասխան, որովհետև դա կախված է ինչ սեռաբարակով եք վարակված և օրգանիզմի վիճակից է նաև շատ բան կախված։ Ոչ բոլոր սեռաբարակներն, որ առաջացում են անպտղություն, թվարկենք, այսպես ասած, top սեռաբարակները, առաջին և երկրորդ հորիզոնականում զբաղեցրած սեռաբարակները, որոնք անցնելով մարդու օրգանիզմին երկար ժամանակ մնալով չբուժվելով, ամենայն հավանականությամբ կառաջացնեին անպտղության հետ կապված խնդիրներ։ Խոսքը վերաբերվում է ամեն առաջի հերթին խլամիդիային։ Խլամիդիան ներբջիջային ինֆեկցիա է և մարդու օրգանիզմ անցնելուց սովորաբար ինքը ի համեմատ ի տարբերություն մյուս ինֆեկցիաների, որոնք երկար ժամանակ մնում են միզուկում, առաջացում են ուրեթրիտի պատկեր և այլն, այս խլամիդիան միանգամից խորանում է, բարձանում է վերև, որպեսզի ավելի նպաստավոր պայմաններ գտնի իր աճման և զարգացման համար։ Կանանց մոտ այդ վերև ասված օրգանները դրանք արգանդափողերը և ձվարաններն են։ Խլամիդիայով ախտահարված արգանդափողերը արգանդափողերում հավանականությունը մեծ է, որ կառաջանան կպումներ, իսկ կպումներով արդեն կինը, արգանդափողերի կպումներով կինը հղիանալու հավանականությունը ցավոք դառնում է 0։ Նույնը կատարվում է տղամարդկանց մոտ կապված սերմնալարերի հետ։ Խլամիդիայի վիրուսն անցնելով մեր օրգանիզմ իջնում է դեպի ներքև և առաջացնում է սերմնալարերում, ավել ճիշտ առաջացնում է մակամորձներում, ամորձներում բորբոքային պատկեր, օրխի դեպի դիդիմիտ, որը հետագայում արդեն կարող է բերել սերմնալարերում լուրջ բորբոքային պրոցեսների առաջացմանը և կպումների առաջացմանը։ Հետ չի մնում այս ամեն ինչից նաև գոնորեան, որովհետև գոնորեայի առաջացած բարդությունները նույնպես կարող են լուրջ հետևանքներ թողել։ Ի տարբերություն խլամիդիայի, գոնորեայի նշանները բավականին արտահայտված են, խոսքը վերաբերվում է տղամարդկանց, որտեղ տղամարդկանց մոտ գոնորեայի նշանները այնքան վառ և արտահայտված են, որ միանգամից բժշկի դիմելու կարիք է լինում։ Ինչը ցավոք սրտի չի կարելի ասել կանանց մասին, որտեղ կանանց մոտ ինֆեկցիաները հիմնականում գնում են գաղտնի ընթացքով, սա կապված է անատոմիա ֆիզիոլոգիական առանձնահատկությունների հետ տղամարդու և կնոջ օրգանիզմի, և սա բերում է նրան, որ կինը երկար ժամանակ ինֆեկտված լինելով հանդերձ և պատկերացում անգամ չունենալով իր մոտ խնդիրների առկայությանը, իր կամքից անկախ պատճառ է դառնում այլ մարդկանց վարակում։ Մի սպասեք, որպեսզի սեռաբարակները մնան այնքան, որ առաջացնեն բարդություն, եթե դուք ունեք 1% կասկած, կրկնում եմ 1% կասկած, արդեն իսկ պետք է դիմել բժշկի։ Եթե դուք վարում եք անկանոն սեռական վարքագիծ, ունենում եք տարբեր մարդկանց հետ ազատ շփումներ, անպայման ժամանակ առ ժամանակ այցելեք բժիշկ։ Հանձնեք ինֆեկցիաների հետ կապված անալիզները, ժամանակին հայտնաբերեք և ստացեք բուժում։